Ողջույն հարգելի քաղաքացիներ, ես այս պահին գտնվում եմ Երևանի քաղաքապետարանում, ավագանու նիստերի դահլիճում եմ։ Այսօր պետք է զեկուցվեր 17,000 քաղաքացու ստորագրությամբ քաղաքային տրանսպորտին վերաբերող նախագիծը, որից բառից բուն իմաստով փախավ քաղաքային իշխանությունը։ Իրենք հայտարարեցին, որ լքում են նիստերի դահլիճը։ Ես հիմա ցույց կտամ ձեզ։ Սա ուրեմն այն վայրն է, որտեղ նստում է նիստը վարողը, սա ամբիոնն է, որտեղից պետք է ես ելույթ ունենայի եւ ներկայացնեի մեր քաղաքացիների ստորագրությամբ նախագիծը, բայց նրանք բառից բուն իմաստով ճողոպրեցին։ Ահա, դուք տեսնում եք նիստերի դահլիճում միայն մեր եւ ազգային առաջընթաց խմբակցության ներկայացուցիչներն են։ Իրենք հանձնաժողովի նիստից էլ էին փախել, ի դեպ ասեմ, եւ շատ հետաքրքիր էր, որ որևէ փաստարկ չէին ներկայացրել մեր նախագծի վերաբերյալ, եւ այդ առումով շատ հետաքրքիր էր, որ իրենք որոշեցին բառից բուն իմաստով ճողոպրել նիստերի դահլիճը։ Հիմա տեսեք, քաղաքացիական պայմանագրի եւ իրենց քույր կամ դուստր ձեռնարկության աթոռները դատարկ են։ Ես ներկայացրել էի հանձնաժողովի նիստի ժամանակ փաստարկ, որ տրանսպորտի գինը տատանվում է առավելագույնը մինչև 89 դրամ, նվազագույնը 65 դրամի սահմաններում, եւ իրենց ասել են, որ պատրաստվեք լիագումար նիստի ժամանակ, որպեսզի պատասխանեք քաղաքացիներին հուզող հարցերին։ Հարգելի քաղաքացիներ, ես վստահաբար պնդում եմ, որ իրենց իսկ ներկայացրած պաշտոնական տվյալներով տրանսպորտի գինը չի գերազանցում 100 դրամը։ Տարբեր հաշվարկներով տատանվում է 65 դրամի սահմաններում։ Եթե իրենք ունեին որևէ հակափաստարկ, ապա ուրախ կլինեինք լսել այդ հակափաստարկը հենց նիստերի դահլիճում, բայց իրենք չհարգեցին, արհամարհեցին քաղաքացիների 17,000 քաղաքացիների ստորագրությունը, ճողոպրեցին նիստերի դահլիճից եւ կարող ենք ասել, որ հիմա Երևանի քաղաքապետարանը իշխանություն չունի, անիշխանության է մատնված, ահա խնդրեմ նիստերի վարողի տեղը, ամբիոնը, իրենք ուղղակի փախել են նիստերի դահլիճից, այսպիսի բան պատմության մեջ չէր եղել, երևի թե, եւ պատմության մեջ չէր եղել նաեւ դեպք, երբ որ քաղաքացիները դառնային նախագծի հեղինակ եւ այդ նախագծով քաղաքային տրանսպորտի գինը որոշվեր։ Մեր պարագայում տրանսպորտի գինը չպետք է լիներ ավել քան 100 դրամը, իսկ շատ օգտվելու դեպքում կարող էր ավելի էժան լինել, եւ իրենք կարող էին, այսպես ասած, իրենց փաստարկներով ջախջախել մեր մոտեցումները, բայց ուղղակի փախան։ Եթե հիշում եք, ժամանակին քաղաքապետի պաշտոնը զբաղեցնող Տիգրան Ավինյանը փախել էր նաև բանավեճից, երբ որ առաջարկ էր հնչել, շատ փաստարկված բանավեճ կլիներ թվերով, եւ խուսափեցին այդ բանավեճից։ Հիմա փաստորեն խուսափում են քննարկումից։ Սա նշանակում է անհարգալից վերաբերմունք քաղաքացիների հասցեին, քաղաքացիների նկատմամբ։ Հարգելի քաղաքացիներ, սա եւս մեկ հզորագույն փաստարկ է բոյկոտել քաղաքային տրանսպորտի անհիմն թանկացումը եւ թույլ չտալ այն թալանը, որ սրանք իրականացնում են։ Որևէ պարագայում չի կարելի թույլ տալ, որպեսզի այդ 150 դրամները, որ իբր լավություն են արել, պահպանվի, որովհետև գինը, պնդում եմ ես, իրենց իսկ ներկայացրած թվերով, եթե այդպես չի, թող գային, այստեղ էլ իրենք հակափաստարկ ներկայացնեին, որ այդպես չի, պնդում եմ, որ գինը 65 դրամի տատանումներով այդ սահմաններում է։ Իրենք որևէ ասելիք չունեն, որևէ ասելիք չունեն, եւ քաղաքային իշխանության իրական տեսքը սա է՝ դատարկ աթոռները, փախած պաշտոնյաները եւ առանց փաստարկ, առանց հիմնավորում քննարկումները, որը պետք է կազմակերպվեր այստեղ եւ պետք է մերկացնեին մեր առաջարկը, մեր առաջարկով 100 դրամից չէր ավելի լինելու ավտոբուսը եւ մետրոն, տրոլեյբուսը լինելու էր 50 դրամ, եւ իրենք այսօր առավոտվանից փաստորեն տրամադրվել էին, որ փախչեին նիստերի դահլիճից։ Եթե ասելիք ունեին, թող գան։ Եթե նիստից դուրս էլ եթե ասելիք ունեն, թող գան։ Թող գան քննարկենք առանց որևէ պիտակավորումների, առանց որևէ այսպես լիրիկական զեղումների, գան թվերը իրար կողք դնենք, համադրենք։ Ինքնարժեքը ինչքան է, գինը ինչքան է, տարեկան ծախսը ինչքան է, եւ ես իրենց իսկ թվերով կապացուցեմ, որ 150 դրամը դա գերշահույթ ապահովելու համար է արվում։ Իրենք մինչև այս միասնական տոմսային համակարգին անցնելը հայտարարում էին օրական ուղևորահոսք 350 հազար, որը էլի հեռու է իրականությունից, էլի ստվերային տրամաբանության մեջ է, բայց նույնիսկ այդ պարագայում իրենք ասում են, որ 350 հազար ուղևոր են մինչև հասցրել ապահովել այդ հոսքերի մեջ եւ 35 միլիոն դրամ մուտք ենք ապահովում։ Իսկ հիմա 200 հազարի սահմաններում են եւ դա այն դեպքում, երբ որ կանխիկ վճարումները վերացել են եւ կա տոմսային համակարգ։ Եթե բոյկոտ չկա, ապա ինչպես որ այդ թիվը 200 հազար է իջել, նույնիսկ այն ստվերայինի պարագայում, որ մենք տեսել ենք։ Այնպես որ հարգելի քաղաքացիներ, սա եւս մեկ հզորագույն եւ կարեւորագույն փաստարկ է ուղղակի բոյկոտելու այս թանկացումը։ Հիմա մեր իրավաբանները քննարկում են, թե ինչ է հետևելու այն դեպքում, երբ որ քաղաքային իշխանություն ուղղակի փախչում է նիստերի դահլիճից։ Դուք չեք պատկերացնում, ժողովուրդ, տեսեք, այստեղ վարողն էր նստած, հիմա ցույց տամ։ Այստեղ վարողն էր, որտեղ որ քաղաքապետի պաշտոնը զբաղեցնողը կամ նրան փոխարինողն է լինում, եւ սա ամբիոնն է, որտեղից պետք է ելույթ ունենալ։ Ուրեմն վարողով, ՔՊ-ով, իրեն կցված այդ քույր կառույցով ուղղակի փախան նիստերի դահլիճից, ասին չենք մասնակցում ու գնացինք։ Դա աբսուրդ է, եւ այս պատկերը քաղաքապետարանի ցույց է տալիս, որ քաղաքային իշխանությունը զգում է, որ ինքը լեգիտիմ չի։ Իրենք լեգիտիմ չեն, ժողովուրդ։ Եվ խոսքս հիմա նաև ուղղում եմ Գյումրի մեր հայրենակիցներին։ Ժողովուրդ ջան, այն ում առաջարկել են եւ այն ինչ ձևով մասնակցում են քաղաքացիական պայմանագիրը, այս տեսքն է լինելու։ Իրենք Գյումրիում էլ են դա արել, խլել են ձեզանից քվեն, եւ հիմա այդ իշխանազավթումը ուզում են շարունակեն Գյումրիում, որպեսզի գյումրեցիների գլխին թանկացումներ բերեն, անորակ կառավարում բերեն, թալան բերեն, կոռուպցիա բերեն, եւ իմացեք, որ այն ինչ որ դուք տեսնում եք հիմա Երևանում, դրա ավելի շատ գռեհիկ տարբերակը կա եւ էլ ավելի վատ ձևով լինելու է Գյումրիում։ Դրա համար Գյումրիում պետք է մերժել այստեղ դատարկություն ապահոված, այստեղի դատարկություն ապահոված քաղաքացիական պայմանագրին եւ մի քիչ հեռու դատարկություն ապահոված Հանրապետություն կուսակցությանը, որը այս անգամ թաքնվել է Եվրոդաշինք անվան տակ, որին ես տրամաբանորեն թուրքադաշինք եմ ասում կամ եվրաթուրքեր։ Այս երկուսին պետք է մերժել միանշանակ եւ թույլ չտալ, որպեսզի Գյումրիում էլ այս խայտառակ պատկերը լինի, թանկացումները լինեն եւ անորակ կառավարումը լինի։ Հարգելի հայրենակիցներ, մի խոսքով մենք ունենք փախած իշխանություն եւ քննարկումներից ճողոպրած ավագանու անդամներ, որոնք ուղղակի ոչ թե մեզ չեն հարգել, այլ չեն հարգել այն 17 հազար քաղաքացուն, որը ստորագրել էր թանկացման դեմ եւ մեր նախագծի օգտին։ Հիմա մենք ուղղակի կսպասենք համապատասխան րոպեները անցնեն, որովհետեւ օրենքով սահմանված կարգով պրոցեդուրա գոյություն ունի եւ այստեղ քաղաքապետարան է, որ ասում են եկեք գրավենք պետական շենքերը, ժողովուրդ, այս մարդիկ պետական շենքերից փախել են ուղղակի։ Չեք պատկերացնում, ասենք, նիստերի դահլիճից փախել են։ Փաստարկ չունենալով փախել են, ասում են մենք չենք ուզում քննարկենք։ Եթե փաստարկ ունեիք, ջախջախեիք, եթերներից, չգիտեմ որտեղից, մեծ-մեծ խոսում էիք, հոխորտում էիք, ասում էիք այդ որտեղից եղավ, եկեք ապացուցեք այդ թվերը եւ այլն, բա եկել ենք որ ապացուցեինք։ Դուք է մեզ ջախջախեիք, եթե չկարողանայինք ապացուցենք։ Բա ուր եք։ Բա ուր եք։ Ժողովուրդ ջան, սա քաղաքապետարանի պատմության մեջ այսպիսի պատկերը պատմականորեն աննախադեպ է։ Եվ ասեմ ձեզ, սիրելի քաղաքացիներ, սրանով էլ եք դուք օրակարգ թելադրել, որովհետև ստիպել եք քաղաքային իշխանությանը ճողոպրել քաղաքապետարանի դահլիճից, եւ սա շատ խորհրդանշական է։ Այսպես է պետք է վռնդենք Գյումրիում քաղաքացիական պայմանագրին եւ ցույց տանք, որ իրենք քաղաքի կառավարման հետ որևէ կապ չունեն։ Եթե իրենք կապ ունենային, կմնային, հիմնավորումներ կներկայացնեին։ Հիմա քաղաքապետարանի աշխատակիցները հիմա տեսեք, դատարկ աթոռը պահպանում են, որպեսզի ցույց տան, թե ինչ պատկեր է, ժողովուրդ, չեք պատկերացնի, այսպիսի զվարճալի տեսարան, բայց նաև արցունքներ բերող զվարճալի տեսարան, որովհետև սա, եթե ուրիշ երկրի հետ կատարվեր, կարող ենք համարել, որ կոմեդիա է, բայց տվյալ դեպքում մենք տրագիկոմեդիայի հետ գործ ունենք։ Սիրելի քաղաքացիներ, ես ևս մեկ անգամ պնդում եմ պաշտոնական տվյալներին հղում անելով։ Քաղաքային տրանսպորտի գինը չի տատանվում 100 դրամից ավել։ Տարբեր թվականի ուղևորահոսքերը, պաշտոնական ուղևորահոսքերը և ներկայացած մոնիտորինգային տվյալները համադրելով, մենք ասում ենք, որ գինը տատանվում է 65 դրամ այդ սահմաններում։ Իրենց իսկ ներկայացրած պաշտոնական թվերով, օրինակ 2019 թվականի, որը կայքում էլ է հրապարակված, արձանագրվել է 478 հազար օրական ուղևորահոսք, և այդ պարագայում մենք հաշվարկները տանում ենք դեպի 92 դրամը։ Դա ամենաթանկ տարբերակը։ Ես վերցրել եմ իրենց ամենաթանկ տարբերակը։ Այսինքն, երբ որ թանկ է նստում քաղաքային տրանսպորտը։ Այս պարագայում իրենք նույնիսկ դրանից փախան, պաշտոնական տվյալներից փախան։ Եվ թող իրենց ներկայացրած ինքնարժեքն ու գինը այստեղ պաշտպանեին։ Ժողովուրդ ջան, իրենք միայն գների բարձրացում են ապահովել, ոչ մի ավել կոպեկ սրանց չի կարելի տալ։ Ու սա խոսում է իրենց ոչ լեգիտիմության մասին, հենց սա էլ խոսում է։ Սա է, ժողովուրդ ջան, ես հիմա ճիշտ ասած չէի պատկերացնում, որ այդպիսի դատարկ աթոռների հետ եմ գործ ունենալու, այն որ իրենք իրենց անվանում էին դատարկ ուսապարկեր, ես ըմբռնումով էի մոտենում, բայց դա իրենց որակումն է։ Բայց երբ որ իրենք արդեն կարող են դառնալ դատարկ աթոռներ, դա արդեն քաղաքական գնահատական է, ես կասեի ինքնագնահատական։ Հարգելի քաղաքացիներ, հետևեք իրադարձություններին։ Մենք այսուհետ ունենք փախած քաղաքապետարան և մենք ունենք դատարակ աթոռներ Երևանի ավագանու նիստերի դահլիճում, որոնք հատկացված են քաղաքացիական պայմանագրին և նրան կցված կառույցին։ Առայժմ կլինենք կապի մեջ։